Բարև բոլորին, բարի կալ ուստի մալիկ, ես այսօր տոնատ եմ անելու եմ սայտի վրա, ինչ ադ էիք հարցնում, թե ինչպես տոնատ անել, հիմա համ ցույց կտամ, համ տոնատ կենեմ սայտիս վրա, մենինք shop.garena.ru գիզնու ապ, ստեղ կրեք կը ձեր ID-ն, ես իմ իմս կրեմ գը, ովոր չի դե նայք, ես հետոնձի չարցնեք, որդև հեմի ծույց կուտամ, այսի կնոցինք, մի անսնիք մյուսին մեվ արգյանը, ստեղ պետ ինդրեք ձեր կաշիրոգը վեպմանի, ամեն հաստատ դոնցից չունիք, որդև դոնք շատ դժվար է կրանցել առանց ռուսական պասպորտի, սաղետ քիվին կունի ունիք, կսխում եք քիվի ստեղ, ստեղ կրեքը ձեր մայլը, ես մի մեզ կրեմ գը, դուք չեք տեսնի, ես որդև մոնտաժով պագեմ գը, ու կեշտանք մյուս տեղը, ունտեղ հետո ձեր քիվին պի կրանցեք, եթե դուք տոնա չեք էր, մի մեզ կրանցած է, հետո որ կուկա տեղ համարը պտյավակ եք, ես 100 ռուբլի ունիմ, տոնատը էրեցի, հմի կոդը կուկա իմ քիվի, սեգավ 40-47, ու կնացինք էլի, տոնատը եղած է, այդպես պտենեք տոնատ, հմի մենիմ սայտս ու նայնք իշկրնանք հանենք, էդ 200 ալմազով, ըգեք ճան, տոնատը հազիվ եղավ, նոր 3 ժամ է չերեղն է, ուշացներ գը, հավ արեք անցնենք մի վիդյոին, նայնք իշկրնանք վրծնենք, մի ադիգ եմ, նայնք եմ տրունեց սոխանաչ է, լավ դիք հեջ, հեմի մնդինք ընպես ուզեմ, որ ես թազայամության հանեմ կունե, կամ ես շորը, առաջին է արեք ինը ալմազով վրծնենք, արժենի չեք պոտ, լավատ, չեմ ամե սիրլը, էմոցյանալի, սիկ վրծնինք, սիկ չենք կնա, որդև շատ թանգ է, մի հիտկան նարջ չկա, մի ամբնիք ստեղ անել եմ մի կատ վրծնենք ու երևի փորձեմ է դեմոցյան հանեմ, շատ կուզեմ, բայց կոնե տարելի, կոնե վրագմեն դետա, այսպերս հինգադակուլ կուպոնն է, տարելի վատ չ լավ պան չտվավ էլի, սիգին, ուս գուլակը քանիս է որ, նայնք լսիգ իշկան է, դուք լայկերը տրեք, բաժորդը գրվեք ալիկին, 79-90 քանիատ կմնա, լավ լարեք մի ադիգեմ սիգեն ձի շատ պետ, լավ արեք մի ամեր վրծնենք տվավ, սիգ տվավ, չեմ ամեր Fragment of Waff, now Warwick. What? What? What if I'm sick of making? I'm like a master screen and I'm sick. Video in the garden. Song video in the garden next year. Սիգ է երեցինք, հազիվ եղավ է շորը, շատ կուզեի վերցնեի, 88 մնաց, արեք նմեմ սիգ վրծնենք, նավ սիգ դա չտվավ, հենց սիգ ավելի շատ էր պետք անց ուրիշ պանեմ, մինե ենք ես 88 ալմազի իշկրնանք ենենք, արեք մամեմ նինք 5 ադես կուլակը վրծնենք, նայնք չէ ուրուշ պսաբիթյա պանկա է, ույն ալմազը որնակ վրծնենք, դեսեք ինքը փոքր վիդյո է, բայց մեջը իշկան պան շահեցինք, սիկ կրնանք վրծնենք 8 անգամ, բայց չի դեմ սիկ ուդա դե չէ, չէ արեք մնիկ ընիկ վրծնենք կարող է էմոցյան տա մի ամիտ, որ էմոցյան տա ես շատ լավ կերնի, կամ որնակ չի դեմ լավ ինչ որտվավ, գնացինք, չէ ախմախ պան էր տվավ, արեք սոնցով մի ամե վրծնենք, ժետոն է տվավ ճան, այստե առաջին էր դիկը դիկը վատը, միատով չի էրին լավ արեք ես երկու ատնեղ իրգենք սկլադի մեջ, հետև էլ փող չունինք, ու ստեղ մինայինք ինչ եղավ, ունեցանք ես ավատարկեն, որը շատ է, շատ տուլս եգավ իրոք, ուրա որ, մի վարգ
Դիք շատ է դուրս եկել։ Դիգունեցանք։ Հետո մեր վարգանը տղեկ չան, ավտոմատիտ, ֆամասը ժամանակավոր, իսկ այսը ժամանակավոր, չես դիս նորմալ բան չշայինք, մենինք սկլած շատ սիրում բանա ես շորներ, լուտպոքս սիկպացենք մեկ եշպան պիչտա ու սիկ, ինչպես միշտ եշպան մեզի չտվավ, մեզ կլուխը պիտանայինք, արեքսիոն հմի ձեր վրա շորմ հավակենք. Չինեմ էլ ասպես հեռով տնենք նայինք, սիկ, սիկ էլ է սիրում վերխ, ասպես լավ հելու, հանսիկ ինչ ենք անալ, ոխ մոխություն է, լստեղ ավ է լավ կերեր մենք սիրում բանում անենք, ասպես էլ է թողանք, ծում էլ է կլուխն է լավան, ասպես թողանք, մեր վարգյանում ստեղ ուրեմ են, վրծրեցինք սիկ, Եպսոս ես եմ ոյթյան չտվավ, բայց հարվացնեն որ տոնատեն եմ չիտեմ կուտատ է չէ, չեմ կրնասեմ, լավ եկեք սկանով ավարդենք վիդյոն, շնորհակալություն որ ստուգեցիք, հանդիպենք մյուս տեսան լուտերում, ծտեսեցին, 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 ծտեսե